Բաց հրաժարականից այլ տարբերակ դիտարկում եք։ Երբ որ մենք խոսում ենք հրաժարական, մենք խոսում ենք այն իրավիճակի մասին, երբ որ զուտ իրավական ընթացակարգերը իրականացնելու համար դե յուրե հրաժարական է տրվում եւ դե ֆակտո հրաժարական չի տրվում, այստեղ ի՞նչն է նրբությունը։ Ես ուղղակի հիմա տեսնում եմ, որ շատ մեծ հանրային դժգոհություն կա այդ դրակապակցությամբ եւ հիմա մի այսպիսի իրավիճակ է ստեղծվել։ Ես չեմ ուզում, որ մենք նմանվենք այն իշխանություններին, որ երկար տարիներ հանրությունը պահանջում է հրաժարական տալ եւ նրանք համառորեն հրաժարական չեն տալիս։ Հիմա եթե հանրությունը պահանջում է հրաժարական չտալ եւ իշխանությունը համառորեն հրաժարական է տալիս, պետք է այնպես անենք, որ այս իրավիճակը լինի բոլորին հասկանալի իր բոլոր նրբություններով։ Իհարկե քավլիցի որևէ գործողություն ես հասկանում եմ, որ չպետք է անեմ ժողովրդի իշխանությունը թեկուս տեսականորեն վտանգի տակ դնելու համար, բայց մյուս կողմից մենք պետք է անպայման արտահերտ ընտրություններ անենք, որպեսզի ի վերջո այս բանի, ինչպես ես ասացի, բարիկադային ռեժիմից անցնենք առօրյա աշխատանքային ռեժիմի եւ կոնկրետ արդյունքներ արձակ